մենք կանգնած ենք իսկապես լուրջ մեր ապագան, մեր կյանքը, մեր երեխաների, մեր թոռների, հայության ապագայի, ոչ միայն հայաստանաբնակ հայերի, այլ հայության նաև ապագան է։ Այս հարցը շատ կարևոր է մեզ համար, որպեսզի սա միշտ է կարևոր եղել, ուղղակի մենք տարբեր փուլերում տարբեր կերպ ենք սրան անդրադարձել, բայց ես կուզեի մինչ գալը Սփյուռքին խոսել նրա մասին, թե ավելի շատ ինչի մենք, ինչն էր պատճառը, որ մենք հասանք այս վիճակի։ Երբեմն մենք մեր այս խոսակցությունը սկսեցինք, թվում էր, թե հա, եւ մեր մոտ ինչի է ամեն ինչը դարձել թվացյալ, ինչի է մեզ անընդհատ ինչ-որ մի բան թվում, որը կամ մեր պատկերացումներում, հա, այսպես լավ ցանկությունների ոլորտում է, կամ ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, կամ էլ մեր մտքի անձնապես կամ ինչ-որ մի խմբի կոնստրուկտն է, հա, ինչ-որ կառուցվածքն է։ Ես ասեմ, որ ես երկու խնդիր եմ տեսնում, եւ սա նոր խնդիր չի։ Առաջի խնդիրը դա այն է, ինչ որ այդ թվացյալ աշխարհում, որին կարող ես թելադրել ամեն ինչ, երկու ուժ կա, որը կարող է, եւ երկու կառույց կա, որը կարող է իսկապես դիմադրել պետության մեջ։ Եւ պետությունների պատմությունն է սա ապացուցել։ Առաջինը դա ազգային ընտրանին է, որը իր հողի վրա, անկախ վարչակարգերից, անկախ ֆորմացիաներից, անկախ հեղափոխություններից, հեղաշրջումներից եւ այլ եւ այլ տարբեր տեսակի իրադարձություններից ինքը մնում է, ապրում է իր հողի վրա, ինքը ձևավորում է մտածելակերպ, աշխարհահայացք։ Այդ հայկական աշխարհահայացքի բացակայությունը եւ դրա կրող մարդիկ, ազգային ընտրանին չկա։ Սա կարևորագույն հարց է մեզ մոտ։ Եվ կապ չունի այդ ազգային ընտրանու ներկայացուցիչները ապրում են Հայաստանում, ապրում են Լոս Անջելեսում, ապրում են Մոսկվայում, որտեղ են, այդ անմնացորդ նվիրյալ, ոչ քաղաքական, ոչ կուսակցական, նվիրյալ մարդկանց խմբի մասին է։ Այդ մարդիկ են, որոնք ճանապարհներ են հարթում ամենաբարդ իրավիճակներում, երբ որ ազգերը մեր նման գտնվում են գոյութենական մարտահրավերների առջև։ Լինել չլինելու առջև գտնվելուց առաջ մենք տեսնում ենք, որ փաստորեն չկա այդ ընտրանին, որը կարող է ձեռքը խփի սեղանին եւ ասի՝ «Էլի մի հատ արեք ստեղ հավաքվեք, տեսնեմ ես ինչ եք անում»։ Որովհետև քաղաքական մնացած բոլոր միավորները, դրանք ժամանակավոր միավորներ են, որոնք միջոց են միայն ծառայում այդ հայկական կամ ազգային աշխարհահայացքը կյանքի կոչելու։ Սա ես համարում եմ ամենաառաջին մեր բաց թողումը, եւ սրա ուղղությամբ մենք փորձեր ենք անում, որոշակի այդպես աշխատանքներ ենք տանում արդեն որոշակի ժամանակա, որպեսզի համախմբենք։ Սա երկարատև պրոցես է, սա այդպես մեկ օրում չի բան, սա ընտրությունների հետ բացարձակ կապ չունի, բայց ես ավելի շատ հիմա կխոսեի եւ կցանկանայի, որպեսզի մենք անդրադառնանք մեկ այլ կարևոր հասկացողության վրա։ Եվ ես խնդրում եմ, դուք նաև լրագրողներդ եւ մենք շատ խառնում ենք երբեմն ժողովուրդը եւ հասարակությունը։ Խնդրում եմ, նման բան մի արեք։ Ժողովուրդը միշտ հաղթական է, ժողովուրդը կրում է իր մեջ այն մեր բազմադարյա իմաստությունը, որը կա յուրաքանչյուր մարդու մեջ։ Այն ենթագիտակցական, այն հավաքական ենթագիտակցականը, եթե այսօր էլ ինքը շատ լավ չի գիտակցում, բայց ինքը դրա կրողն է։ Ինքը ունի այդ իմաստությունը եւ այդ ժողովրդի հետ պետք է խոսել ազնիվ, անկեղծ եւ սիրելով։ Իրենք դրա կարոտն ունեն, միշտ ունեն, ի դեպ ասեմ, ոչ միայն այսօր։ Այսօր շատ ավելի սուր է ուղղակի այդ հարցը դրված։ Եվ երկրորդը՝ հասարակությունը։ Սիրելիներս, հասարակությունը դա կոնստրուկտ է, դա կառուցվածք է, դա համակարգ է, որը պլաստիլինի նման կամ կառուցում ես, կայացնում ես, կամ չես կայացնում։ Երբ որ պետությունները անկախանում են, ամենակարևոր բանը այդ հասարակության հետ աշխատանքն է։ Ոչ թե աշխատանքն է հասարակության հետ ընտրություններից ընտրություն, որը չակերտավոր անում են որոշակի քաղաքական ուժեր կամ անհատներ, փորձում են այդ հասարակության այսպես, հա, քվեները կորզել եւ այլն եւ այլն, սրա մասին էլ ես կխոսեմ հետո։ Մեզ պետք է այն հասարակությունը հայկական, որը որ չի կայացել։ Իսկ գիտեք, եթե մենք ազգային կապիտալը, ազգային ուժերը, ազգային մտածող մարդիկ չեն աշխատում այդ հասարակության հետ, այդ հասարակության հետ աշխատում են դրսից օտարները։ Եվ այդ հասարակությունը, որ ոնց որ պլաստիլին, ինքը սկսում է փոխվել, ինքը դառնում է ապապետական, ինքը կարող է դառնալ ապազգային, ինքը կարող է շատ դեպքերում դառնա գլոբալիստական, ինքը կարող է դառնա ընդհանրապես ինքնության, հայկական ինքնության հետ ոչ մի կապ չունեցող։ Դրա մեջ ներդրվում են ահռելի գումարներ եւ ներդրվել են տարբեր հասարակական կազմակերպությունների, տարբեր, չգիտեմ, միավորների միջոցով։ Հետո երբ որ պահը գալիս, ասում եք, բայց հասարակությունը ինչ, այս հասարակությունը սենց արեց, այս հասարակությունը նենց արեց։ Իսկ մենք ինչ ենք արել այդ հասարակության հետ, որպեսզի առողջ ազգային բջիջները, որոնք կան, գործում են, անջատ շատ դեպքերում, ինչ որ մի բան են անում, մի խումբը անում է դպրոցներում, տանում է կրթության ոլորտում, մի խումբը անում է քաղաքական դաշտում, մի խումբը անում է, չգիտեմ, կանանց փորձում է միավորել, մյուսը անում է արցախցիների հետ աշխատում, այն մյուսը գյուղատնտեսության մեջ փորձում է, մեծ խմբեր, անջատ խմբեր աշխատում են ինչ որ հայրենասիրական, այդ ռազմական ոլորտներում եւ այլն։ Բայց մենք չենք աշխատում այդ հասարակության հետ։ Հետո ուզում ենք, որ այդ հասարակությունը գա մեզ քվեարկի։ Հետո ուզում ենք, որ այդ հասարակությունը, որովհետև ինքը գործում է պարզ տնտեսական աղյուսակով, պահանջարկ եւ առաջարկ։ Ինչ առաջարկ ենք մենք տալիս այդ հասարակության հետ, ինչ ներդրում ենք արել հասարակության այդ բջիջները բերելու իրար, եւ այդ ինչ ազգային գաղափարախոսության, որը որ այդպես էլ չկայացավ, այդ ինչ ազգային տեսլականի շուրջ ենք մենք բերել, այդ ինչ Հայաստանի Հանրապետություն ենք ուզում կառուցել, որ այսօր մարդամեկը հնարել է չորրորդ հանրապետություն, այսինքն ինքը չի հնարել, ինքը ուղղակի օգտագործում է մեկ այլ ուրիշի ձևակերպումը, որը սիմվոլիկ ձևակերպում էր։ Այո, մեզ պետք է գնալ դեպի նոր Հայաստան, մեզ պետք է կառուցել լրիվ այլ պատկերացում, եւ ժողովուրդը, հասարակությունը չէ, այսօրվա հասարակության մասին չի։ Հայ ժողովուրդը մշտապես ձգտում է դրան։ Եվ այն իրական, այն լիդերները, այն առաջնորդները, որոնք փորձելու են տանեն այդ ժողովրդին, որտեղ ինքը ոչ միտեղ չի եղել, երբեք չի եղել, դրանք են իսկապես առաջնորդները։ Եվ այս բանի պես, դոգմայի պես ընդունելով այսօրվա իշխանական ուժը փորձում է դա սարքել գաղափարական որպես զենք եւ տանի չորրորդ հանրապետություն։ Ախր մենք երրորդ հանրապետության գերեզմանափորը եւ դագաղի վրա վերջին մեխերը խփող քաղաքական ուժը չի կարող երրորդ հանրապետություն սարքել։ Երրորդ հանրապետությունը վերացնող ուժը չի կարող նոր հանրապետություն սիմվոլիկ, եթե անունը ինչ ուզում եք դրեք, չորրորդ դրեք, որ երրորդ ուզում եք դրեք, հարցը դրա մեջ չի, անունը ոնց ուզում եք դրեք։ Միևնույնն է պետք է անեն այն մարդիկ, այն ուժերը, այն միավորները, այն ազգային բջիջները, որոնք իրենց մեջ կրում են, իրենց սրտում, իրենց մտքում այդ ապագա Հայաստանի տեսիլը։ Սա զոռով չի լինում, սա ստեղից ընդեղից վերցրած կամ դրսից թելադրված գաղափարական ինչ-որ թղթերով, բաներով չի լինում։ Այսօր Հայաստանում ուզում եմ, որ դուք հասկանաք շատ լավ, հասարակությունը, այո, մեր հասարակությունը որպես մարմին հիվանդ է, եւ հասարակությունն է, որը տապալվել է, հասարակությունն է, որը ֆիասկո է ապրել, այդ այն հասարակությունն է, որը պատերազմից հետո պարտության մատնած մեզ իշխանությանը գնացել է երկրորդ անգամ ընտրել է, այդ ժողովուրդը չի ընտրել։ Իսկ այդ հասարակությունը ուղղորդվում է։ Եթե դու չես ուղղորդում, ինքը ուղղորդվում է դրսից։ Հիմա մեր հարևանները Վրաստանում, տարբեր տեղերում, աշխարհի բոլոր զարգացած երկրներում, հələ փորձեք տեսեք ինչ վայնասուն կդնեն, եթե օտար գործակալների ցանցը կամ օտար տեղերից ֆինանսավորվող եւ այլ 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 գաղափարախոսություններ ներսրսկող այդ մարմինների մեջ պետության ներսում գործող այդ հասարակությունների, տեսեք ինչ կանեն։ Տեսեք խեղճ Վրաստանը ինչ արեցին, ինչ են անում, որովհետեւ վրացիները ուզում են անկախանան, վրացիները ուզում են իրենց կյանքը իրենց ձեռքը վերցնեն։ Տեսնեն մի հատ հասկանան, այսքան որ ներարկեցին, ներարկեցին, էս ի՞նչ է կատարվելու։ Մենք հələ դեռ արդեն հին կատեգորիաներով ենք ապրում։ Հիմա ես կարծում եմ ընտրություններին մենք կունենանք շանս, եթե շատ արագ ձևավորենք այդ հասարակական, ազգային առողջ բջիջների համահայկական դաշինք, ուզում եք ասեք անունը դրեք, միավորում, համախմբում, չգիտեմ, բայց այդ բջիջները ազգային պետք է միավորվեն, ազգային բջիջների շուրջը պետք է միավորվեն նաև այլ ազգային ուժերը, որոնք որ պատկերացնում են, թե ինչ է պետք անել եւ իսկապես դրա կրողներն են, եւ այդպես միասնական ճակատով միայն կարելի է հաղթել այն ուժերին, որոնք այսօր գրավել են Հայաստանը։ Իսկ Հայաստան, ես ձեզ ուզում եմ ասել, որ մի թերագնահատեք երբեք այդ ուժերին։ Այն ինչ որ իրենք անում են, եւ այստեղ էլ ասվեց, իրենք շատ հստակ ծրագրով, շատ խելացի եւ շատ թիրախային խփում են այն բոլոր հիմքերին, այն բոլոր մեր հենասյուներին, որոնց վրա խարսխված է հայությունը եւ հայոց պետականությունը։ Ուրեմն, եթե մենք վաղ ընտրություն պիտի անենք, մենք պիտի ընտրություն անենք։ Մենք հայության համար ենք ընտրություն անելու, հայոց պետականության համար ենք ընտրություն անելու, թե մի խումբ մարդկանց, որոնց որ այսպես բաների տիկնիկային թատրոնի նման դրսից խաղացնում են, որոնք ոչ մի հայկականության հետ, էլ չեմ ասում համահայկականության հետ, ոչ մի աղերս չունեն։ Ես էս էի ուզում ձեզ փոխանցեի, որովհետև սա կարևոր է։ Ինչ վերաբերում է Սփյուռքին, Էլինար ջան, շատ խոսեցի, կներեք։ Եւ կարևորը այսօր մենք թույլ չտանք, որպեսզի Սփյուռքը պարփակվի իր մեջ, իր խնդիրներով։ Երբ որ անհույս, որոշակի այսպես բարոյալքված վիճակում տեսնելով այս պարտությունից հետո Հայաստանի այսօրվա վիճակը, իրենք ուղղակի շուրջ չգան միայն իրենց սփյուռքյան գործերին։ Ասեն, լավ, մի քիչ թողեք էլի Հայաստանը, տեսնենք իրենք ինչ են անում։ Ոչ, իրենք պետք է հասկանան, որ Հայաստանի գոյությունը նաև իրենց գոյությունն է։ Հատկապես երբ որ Մերձավոր Արևելքում մենք կորցրեցինք բոլոր համայնքները հիմնականում, որոնք սնուցում էին այդ սփյուռքը։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, եթե չլինի Հայաստանի պետականություն, թող եթե սփյուռքից էլ լսեն մեզ, թող իմանան, սփյուռքը մի սերունդ, մաքսիմում երկու սերունդ, մենք սփյուռք էլ չենք ունենա։ Եվ հասկանալով, որ եկեղեցին ա, որը հայկականությունը պահում է, հիմա էլ թիրախավորում են, որպեսզի դա էլ չլինի։ Այդ գլոբալ ուժը չլինի, հայության ուժը չլինի։ Այնպես որ մեզ համար շատ հստակ է այդ պայքարի ձևերը, նպատակները, գիտենք ովքեր են մեր դիմաց կանգնած եւ կարծում եմ մենք համախմբված, խելոք պետք է շատ այս աշխատանքը արագ տանենք, որպեսզի այդ հասարակությունը նաև թելադրի, թե ինչ ընտրություն պետք է կատարեն եւ ինչ պետք է անեն նաև քաղաքական դաշտում։